Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Սահմանադրական Իրավունք Միություն Գուսակցության նախագահ, Իրավունք Թերթի Խմբագրական Խորհրդի նախագահ Հայկ Բաբուխանյանին։ Շնորհակալություն պարոն Բաբուխանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբուխանյան, նախ եւ առաջ անդրադառնանք Սորոսականների թեմային, հա, որը շատ բուռ ընկերպով այս օրերին քննարկվում է թեմայի հիմքում։ Իմ հարցներ ուղղված Նիկոլ Փաշինյանին, որից հետո արդեն նաև այսօր Սորոսի հիմնադրամի գործադիր տնօրեն Լարիս Ամինասյանը ասրույսով հանդես եկավ։ Կուզեի այս ամենի վերաբերյալ ձեր դիտարկումները, բայց նախ եւ առաջ լրագրողի հարցի վերաբերյալ, հա, դուք որպես նաև ժուրնալիստիկայի ամբիոնի նախկին վարիչ, ինչպես կգնահատեք թերևս սա երևի աշխատանքային ավելի շատ քննարկման, քան հարցազրույցի հարցեր։ Նախ եւ առաջ շնորհակալություն իհարկե այն ամենի համար, որ դուք արել եք, որովհետեւ դուք որպես ժուրնալիստ կատարել եք շատ հանրային օգտակար աշխատանք։ Հանրային օգտակար աշխատանքը նրա մեջ է կայանում, որ դուք տվել եք հանրությանը անհանգստացող հարց, այսինքն դուք որպես ժուրնալիստ կատարել եք այն, ինչ որ պետք է անեիք։ Եթե հանրությունը այսօր անհանգստացած է սորոսականների այսպիսի խրախճանքով, իհարկե դուք փոխանցել եք այդ հարցը։ Եվ փաստ է, որ թե վարչապետի պաշտոնը օկուպացրած անձը, թե այդ Սորոս կոչված չարիքի այստեղ ներկայացիչը շատ ցավոտ են ընդունել հարցը։ Եթե, այսպես ասած, մեղավոր չես եւ եթե քո մոտ ամեն ինչ լավ է, դու ազնիվ ես, ինչու ես այդքան ցավոտ ընդունում հարցը։ Կարող ես բացատրել, կարող ես չհամաձայնվել, կարող ես ուրեմն ներկայացնել քո դիտարկումը կամ կարծիքը հարցի վերաբերյալ, բայց դուք հարցը տվել եք այսպես, որ ինչու է այդքան մեծ ակտիվություն այն մարդկանց կողմից, ովքեր սորոսական են, եւ ուրեմն այսօր գտնվում են իշխանության լծակների մոտ եւ իրականացնում են հակազգային գործունեություն։ Շատ ճիշտ հարց է, այո, այսօր հակազգային գործունեություն է ծավալվում կառավարությունը եւ ազգային ժողովը զավթած անձանց կողմից, եւ նրանք փորձում են հայ եկեղեցին ոչնչացնել, նրանք փորձում են փոխել մեր կրթական ծրագրերը եւ այդտեղից հանել հայ ժողովրդի պատմությունը, ուզում են որպեսզի մեր հայոց լեզվուն ուրեմն ավելի պակաս ուրեմն ծավալներ ունենա կրթական նմանավանդ բուհական ծրագրերում, եւ ուզում են որպեսզի մենք փոխենք մեր արժեհամակարգը, որպեսզի մենք ընդհանրապես ամեն ինչ հայկականը մեզից դուրս գա եւ մենք լինենք ճիշտ ստանդարտ աշխարհակաղակացիներ, որոնք կկատարեն այդ նույն սորոսականների ծրագրերը, եւ ընդհանրապես Սորոս հիմնադրամի ի վերջո խոշոր առումով ծրագիր հենց դա է՝ մարդկանց զրկել ազգային ավանդույթներից, ազգային պատկանելությունից եւ դարձնել աշխարհակաղակացիներ, որոնք կընդարկվեն կոնկրետ այն կենտրոններին, որոնց սպասարկում է Սորոսի հիմնադրամը։ Պարոն Բաբուխանյան, ովքեր են սորոսականները, այս հարցի պատասխանը վարչապետը չգիտեր։ Այսօր էլ Լարիս Ամինասյանը արդեն երկրորդ անգամ իր ասուլիսի ժամանակ հնչեցնում է ձեր անունը, որ դուք գրանտ եք ստացել։ Ավելին, այսօր նաև Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու անունը տվեց, թե իրենք ևս գրանտ են ստացել Սորոսի հիմնադրամից։ Գիտեք, եթե հայոց լեզվի դասերին լավ մասնակցեր եւ լավ ուսադիր լիներ այն անձը, որ դուք անվանում եք վարչապետ, իսկ ես անվանում եմ վարչապետի պաշտոնը զավթած, ապօրինաբար զավթած, յուրացրած անձ, այդ անձը կսովորեր հետևյալը, որ ական վերջած անձը հայոց լեզվում դա պատկանելության վերջած անձ է, այսինքն բառակազմությունը դասական հայերենում կազմվում է ական, այսինքն ինքը եթե գիտի հանրապետականը ինչ է, այսինքն մարդ, որը պատկանում է հանրապետական կուսակցության, օրինակ, կամ չգիտեմ, հայկականը, դա նշանակում է պատկանելություն հային, հայկականին, հա, վրացականը նշանակում է Վրաստանին պատկանելություն կամ վրաց ժողովրդին, սորոսական ականը նշանակում է գոնե հայոց լեզվի երբ տարական գիտելիքներ ունեցող մարդը գիտի, որ դա նշանակում է պատկանելություն սորոսական Սորոսի գաղափարներին, պատկանելություն, այսինքն համերաշխություն, այսինքն այդ գաղափարների հետևորդ լինելը, այդ գաղափարների նվիրյալ լինելը, այդ գաղափարների իրականացնողը եւ այլն։ Հա, բայց
թեև դուք էլ մի քանի անգամ փորձեցիք բացատրել վերահիշել անձին, կարծես թե չհասկացավ, երևի այնքան բուրն էր իր ուրեմն հոգեվիճակի, այսպես ասած, խառնաշփոթ այդ լինելը եւ անկառավարելի այդ ջղային հիստերիան, որի ընթացքում նա չոր անկապ մեղադրանքներ էր շրջայելում, այդպես էլ չհասկացանք ում, եթե այդ մեղադրանքները ինչպես նաեւ ասում իրավունք թերթի քաղաքական ղեկավարություններ վերաբերում, ապա նույն մեղադրանքները, նույն բարերով, նույնությամբ վերադարձնում եմ իրեն, հատկապես սրբություններ չունենալու պահով։ Եթե դա վերաբերում էր, չգիտեմ, որևէ ինչ-որ վերացական ինչ-որ կոռուպցիոներների, ինչ-որ, չգիտեմ, դավաճանների եւ այլն, ապա ճիշտ կլինի, որ այս սույն անձը կարողանա հանգստանալ, վերաշարադրել իր մտքերը եւ հրապարակայնորեն ճշգրտել, թե ում էր նա մեղադրում պետական դավաճանության մեջ եւ վերջապես ում էր մեղադրում, ում էր ուղղված այն վիրավորանքները, բաց այդ վիրավորանքները, որ նա շրջայելում էր։ Դուք ասում եք վարչապետ, բա վարչապետը այդպես է իրեն պահում, պահումոտ չի, բա նայում ես ու ամաչում ես, որ քո երկրի վարչապետը դա է, ամաչում ես, որ դու այս երկրի քաղաքացի ես, հասկանում եք, այս ամոթի զգացումը մեր այսօր շատ ու շատ քաղաքացիներ արթնանում են, ասում են արթնանում ենք ինչպես գժանոցում, որտեղ տպավորությունը այդպեսին է։ Դա մի կողմ, բոլոր դեպքերում հակառակ պարագայում, եթե այդ անձը չվերա կողմնորոշվի եւ չհստակեցնի, թե ում էր ուղված այդ վիրավորանքները եւ այդ մեղադրանքները, ապա հարցը մենք քննարկենք իրավական դաշտում։ Հիմա ինչ վերաբերում է ձեր այն հարցին, որ ինչու է Լարիսա Մինասյանը, հա, այս վերջի կես տարում այնքան, ուրեմն երկրորդ անգամ արդեն տալիս է իմ անունը, որ մենք երբեք իր հետ որևէ շփում չենք ունեցել եւ այսպես ասած իմ շրջապատում ընկերներս արդեն ծիծաղում են, ասելով, որ ուժ կկործրել է, միայն քո անունն է տալիս։ Ասեմ հետեւյալը։ Հոգեբանները ասում են նման դեպքում, որ դուք կպել եք ամենաթույլ տեղին, այսինքն բացահայտել եք, թե ով, ինչպես, ինչ մեխանիզմով է քայքայում Հայաստանի Հանրապետությունը, հա։ Եվ երբ որ դուք այդ բացահայտել եք, այդ Աքիլեսյան գարշապարը եւ վարչապետի, որտեղ նա կախվածության մեջ է սորոսականներից, այդ վարչապետ կոչեցյալը ինքնույնություն չունի, կախվածության մեջ է, սորոսականներն են ազգային ժողովուն, սորոսականներն են կառավարությունում, սորոսականներն են ի վերջո այն ժամանակ կազմակերպել այդ հեղաշրջումը, որը իրենք արեցին, հա։ Եվ եթե հանկարծ նա փորձի կես քայլ ցույց տալ, որ նա նվիրյալը չէ նրանց, մեկ րոպեվա հարց է ազգային ժողովուն, քվեարկեն, կհանեն նրան, կդնեն ուրիշին։ Իրական տերը իրավիճակի, այո, սորոսական այդ կենտրոններն են, որոնք գտնվում են Հայաստանից դուրս, այն իրանք են տերը Հայաստանում կատարվող իրավիճակի, նրանք են, որ ասում են եկեղեցականին, հայ առաքելական եկեղեցականին դպրոցում, որ տեսնեք, հարցակվեք վրեն, նրանք են, որ ասում են գնացեք կաթողիկոսի շորերը քաշքշեք եւ փորձեք նրան նետել ձորը, նրանք են, որ ասում են հանեք հայ եկեղեցու պատմությունը ձեր դասագրքերից եւ ընդհանրապես հայ էությունը հանեք ձեր մեջից, դա նրանց գաղափարախոսություն է, դա բաց գաղափարախոսություն է, դա այսպես ասած ենթադրելու չի, որ ես այսպես նստած ենթադրում եմ, դա ասվում է, դա արվում է ամենուրեք աշխարհում, ամենուրեք որտեղ կա սորոս, որտեղ նրանց վռնդել են, իհարկե մարդիկ հասկացել են, որ իրենց ինքնիշխանությունը դա վնաս է։ Եվ դա ասում եմ ոչ միայն ես, դա ասում են տասնյակ հազարավոր քաղաքական գործիչներ ամբողջ աշխարհում, դա ասում են երկրների նախագահներ, դա ասում են ղեկավարներ, դա ասում է, ի վերջո դա ասել է նաև Հայաստանի անվտանգության ծառայության պետը, ընդամենը մի քանի, չգիտեմ, շաբաթներ առաջ, որ այո, այդ կազմակերպությունը վտանգ է ներկայացնում Հայաստանի պետականության համար, հա։ Հիմա ինչ են այդքան բորբոքվել, ինչ են ուզում, ուզում են, որ մենք չասենք այդ բան, բայց մենք նոր չէ, որ ասում ենք, մենք միշտ էլ ասել ենք դա։ Եվ գիտեք ինչ,
էլի հոգեբանների այսպես ասած տեսանկյունից կա հանցագործի սինդրոմ։ Հանցագործի սինդրոմը հետևյալն է։ Ну նարկոմանները օրինակ անթատ ուզում են որ մեկին էլ չէ, այսպես ասած, ինչպես ասում են, իրենք նստեցնեն ասեղին, հա։ Այն մարդասպանները այն մեկին որ չեր մասնակցում սպանությանը դանակը տալիս են ձեռքը, ասում են անպայման դու էլ խոցիր, հա։ Չգիտեմ։ Եվ այլ անբարոյականները ասում են մեկին էլ ուզում են ասեն որ արի մեզ հետ զբաղվի անբարոյականությամբ եւ այլն։ Հիմա ես իրանց մոտ է։ Ասում են Բաբուխանյան մեկ անգամ այդ տիկին ասել Բաբուխանյանը սորոսական է, որի համար անմիջապես դատական հայցով մտա դատարան եւ դատ է ընդանում։ Այսօր դատավարություն է ընդանում։ Այսօր իհարկե ավելի մեղը փորձեց ուրեմն ինչ որ բան, բայց էլի խոսում է իմ անունը տալիս է եւ այլ եւ այլ։ Հիմա ասեմ հետեւյալը։ Խոսքը վերաբերում է դատարանում, այսպես ասած, ի՞նչ ես ուզում։ Ինչ ձեր ուզածը, ինչ, ինչի հիմքով եք դուք ինձ վիրավորում, ինձ համար սորոսական ասածը վիրավորանք է։ Իդեպ Փաշինյանը նույն բան ասեց, ասեց ես թույլ չեմ տա Հայաստանի ոչ մի քաղաքացու անվանել սորոսական, որովհետև դա արհամարանք է, դա կմահարանք է, չգիտեմ ինչ եւ այլ։ Իսկ նայել է հասկանում, որ դա վիրավորական է։ Այս մի հարցն է, միակ հարցն է, որ մենք միակարծիք ենք, այո։ Պարզվեց, այսօր էլ ուրեմն ավելի մանրամասն Մինասյան Լարիսան դրա մասին խոսեց։ Խոսքը գնում է ինչքան կպատկերացնենք ինչ վաղեմության գործի մասին։ Խոսքը գնում է 20 տարվա, ուղի 20 տարվա վաղեմության մի պատմության մասին, որի, այսպես ասած, իրանց ասելով դրամա շնորի գիննել, նորից փորձեք կռահել ինչքան է, ընդամենը $460։ Իրականում, ինչ է եղել իրականում։ Իրականում ես որպես ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի ղեկավարության կողմից ստացա առաջարկ մեկներ գործողման Բուդապեշտ քաղաք, որտեղ պետք է անցկացվեր գիտաժողով, որը նվիրված էր ուրեմն քրեական դատարանի, միջազգային քրեական դատարանի գործնեությանը։ Այն ժամանակ ես եւ Լուսահոգի պատգամավոր Աղասի Արշակյանը, որ մենք այդ ժամանակ պետաիրավական հանձնաժողովի անդամ ենք, 2000 թվականի մասին է խոսքը, 20 տարի առաջ, այժմ պետաիրավական հանձնաժողովի անդամներ։ Բնականաբար ճշտվեց, որ բոլոր ծախսերը կատարելու է հրավիրող կողմը, եւ նույն օրը, ուրեմն ես երբ որ արդեն համաձայնությունը ստվեցի, ստացա հրավեր այդ կազմակերպության կողմից, որը կոչվում էր ուշադրություն սահմանադրական եւ իրավական քաղաքականության ինստիտուտ, որը ոչ մի կապ չունի Սորոսների հետ, հա, այսինքն առանձին կազմակերպություն է, հաստատություն։ Դա եղել է 2000 թվականի սեպտեմբերի 20-ին։ Այդ հաստատություն, այդ հրավերի մեջ, որը կարող ենք ներկայացնել, եւ դատարանը արդեն այն ունի, գրված է, որ իմ կեցության եւ ճանապարհորդության բոլոր ծախսերը իր վրա է վերցնում հրավիրող կողմը, այսինքն բոլոր ծախսերը։ Հետո այսօր հանկարծ Լարիսա Մինասյանը հայտարարում է, որ տոմսը գնել ենք մենք, այսինքն իրանք, իրենց միջոցներով։ Եվ ինչ որ թղթեր է ուղարկել դատարան, որոնք հիմնավորում են, որ տոմսը այստեղից մեկնելու, այդ տոմսը $460։ Հա, եւ հյուրանոցի գումարը տվել են նրանք։ Ինձ համար ճիշտ ասած, թե ով է ենթակապալարու հանդիսանում այն կազմակերպության, այդ սահմանադրական եւ իրավական քաղաքականության ինստիտուտի ենթակապալարուն, հա, ով է հանդիսանում, ինձ համար միևնույնն է։ Հա, գուցե ես գնամ մի 100 հատ էլ կոնֆերանս, որտեղ ասենք այս ջերմուկը գնաց լինի, չգիտեմ, էլի Սորոսը։ Եվ այդ ջերմուկը խմեմ, կամ ես հիմա ինչ իմանամ, ես ասենք ով է գնել, հա։ Հա, եւ գնեմ ասեմ, չգիտեք, ինչ այդ ջերմուկը, որ դուք խմեցիք, այդ մեր բանն էր, դրամաշնորն էր։ Մենք այդ դրամաշնորը, որ ձեզ տվել ենք, դուք դրա համար այդ ջերմուկը որ խմեցիք, սորոսական եք։ Հոգեկան հիվանդի տրամաբանություն։ Հոգեկան հիվանդի տրամաբանություն։ Կամ միտումնավոր հանցագործի այդ սինդրոմ, որի մասին մենք նոր մի քիչ առաջ խոսացինք։ Հիմա կանրադառնանք դրան։ Բոլոր դեպքերում
Լավ է կարել, եթե անգամ այդ մարդիկ են տոմսը գնել, շատ լավ է, հա, որտեվ նույն օրը դատարանում նաև մենք տալիս ենք ապացույց, ասում ենք, գիտեք ինչ, խնդրեմ, այս տոմսն է, որով ես մեկնել եմ Բուդապեշտ 2020 թվականին, 2000 թվականին, հա, այսինքն 20 տարի առաջ, մեկնել եմ Մոսկվա, Մոսկվայից Բուդապեշտ, մասնակցել եմ ուրեմն այդ բոլոր միջոցառումներին, բացի այն գումարից, որը նշվում է այդ $460, բացի դրանից, նաև այլ ծախսեր եմ ունեցել, որովհետև այդ ամբողջի բնականաբար $460-ով չես գնա Բուդապեշտ, Մոսկվա, հաջորդ օրը Բուդապեշտ, հետո վերադառնաս Մոսկվա, Մոսկվայից Երևան. Բոլոր դեպքերում կատարվել են բազմաթիվ ուրեմն դատավարական նիստեր, որտեղ նաև ես պահանջել եմ փորձաքննության տալ այն փաստաթղթերը, որոնք նրանք սորոսականները ուղարկել են, թե իբր նրանք են վճարել այդ տոմսի գումարը, թե կրկնում եմ, որևէ նշանակություն չունի, այդ փողը ոչ կորել է, ոչ ծախսվել է այլ նպատակով, ոչ, չգիտեմ, ինչ որ ասպես կերվել է, այսպես ասած, հա, ոչ էլ անհատապես դիմել էք Սորոսի հիմնադրամ այդ գումարի համար, որովհետև այսօր ևս մեկ անգամ նա շեշտում է, որ անհատապես ստացել եք։ Կրկնում եմ, երբեք ես չեմ դիմել, երբեք չեմ դիմել այդ հիմնադրամին որևէ ուրեմն խնդրանքով, որևէ դրամաշնորհ ստանալու խնդրանքով։ Դա հերյուրանք է, հասկանում եք, երբևէ չեմ դիմել։ Եթե նրանք որոշել են այն մյուս կազմակերպության հետ ունեն ինչ-որ պայմանագրային հարաբերություններ, ունեն ինչ-որ աշխատանքի բաժանում և այլն, և եթե նրանք իսկապես այդ տոմսը գնել են, թեև ինձ համար ոչ մի տարբերություն, ով է գնել այդ տոմսը, հա, ես գիտեմ, որ ես ազգային ժողովից գնացել եմ գործուղման, ու գիտեմ, որ ըստ պաշտոնական նամակի, այդ նամակով բոլոր ծախսերը հրավիրող կողմը իր վրա է վերցրել, թե հրավիրող կողմը հետո ում ա խնդրել, ում ա դիմել, ոնց ա արել, ոնց ա ձևակերպել և այլն, դա այլ հարց է, հա, այսինքն տեսնում եք, որ հարցը ըստ էության այնքան անկարևոր է, որ եթե անգամ այո, եթե անգամ այո ասենք, այդ տոմսը գնել է, չգիտեմ, այդ հիմնադրամը, ապա այդ տոմսը գնվել է, այդ տոմսով գնացվել է, տոմսով վերադարձվել է, և որևէ մեկ լումա, այսպես ասած, այդ գումարից ոչ գրպանվել է, ոչ էլ հակազգային գործունեության, ոչ էլ այդ գումար, այդ միջոցառման մասնակցել է, որևէ հակազգային գործունեությունը իր մեջ պարունակում, որովհետև դա գիտաժողով էր, գիտաժողովում քննարկել ենք, վերադարձել ենք, իմացել ենք ուրիշների կարծիքը, ասել ենք մեր կարծիքը, որևէ հակազգային գործունեություն դրա մեջ չկա։ Հիմա այդ ամենը կարծում եմ քիչ թե շատ ուրեմն պլինտուսից բարձր մակարդակ ունեցող անձնավորություն, ինտելեկտ ունեցող անձնավորություն կհասկանա։ Հիմա ինչու է Լարիսա Մինասյանը և այլ սորոսականներ, որոնք շատ ցած բորբոքված, ոգևորված, նրանք ուզում են ասել, որ ինքն էլ է մեր նման, այ մենք ստացել ենք հակազգային գործունեության համար, մենք ստացել ենք, չգիտեմ, գումարներ, որոնք հետո անհասկանալի ուր են գնացել, ինքն էլ է մեր նման, էլի, տեսեք ինչ լավ է։ Հիմա հարցս հետևյալն է, Տիկին Մինասյան, 20 տարվա ընթացքում երևի տասնյակ հազարավոր մարդիկ ստացել են տարբեր տեսակի դրամաշնորներ, հազարավոր մարդիկ կրկնակի, եռակի, քառակի անգամ են ստացել դրամաշնորներ, դրամաշնորների գումարները մի քանի հազար, մի քանի 100,000 դոլարների չափով են, այդ ինչ պատահեց, որ դուք հանկարծ քշփորեցի, թա 20 տարի առաջ, որ առել եք, չեք առել, այդ մի այլ պատմություն է, հա, մի տոմս եք առել, որը որպես տոմս և օգտագործվել է, չի վերավաճառվել, չի բանալվել, այսինքն նշանակում է, խնդիր կա իմ քաղաքական գործունեության վրա գտնել մի բան, մանեն եք է, փնտրել են, ես են արել, են արել, չեն գտել, գտել են ինչ-որ մի հատ տոմսի պատմություն, և այդ տոմսի պատմությունը երկու անգամ արդեն ասվում է, այ խոսացեք ձեր 100,000 դոլարավոր այդ գրանտների մասին, որոնք
ուղված են մեր պետության քայքայման մասին։ Մենք դրա մասին ենք հարցնում։ Եթե դուք կարող ինձ էլեկտոնս առեք, կարող մի 100 հատ տոմս ուրիշ տոմսեր եք առեմ, արդի գնացել են գիտական ժողովների, որովհետև ինչպես Տիկին Մինասյանը ասում է, դա կարևոր գիտական ժողով է եւ նրանք շատ նման գիտական ժողովներին Հայաստանի ուրեմն падգամավորների մասնակցությունը համարում են կարևոր եւ այլն, շատ լավ է որ համարում եք կարևոր, շատ լավ է որ դուք այդ ուրիշ այլ կազմակերպությունների հետ ունեք պայմանագրեր, որ ըստ որի այդ պայմանագրերով դուք տոմսեր եք գնում։ Հրաշալի է։ Մենք այլ բանի մասին ենք խոսում։ Մենք խոսում ենք այլ երկու տեսակի մասին։ Մի տեսակը դա այն գումարներն են, որոնք տրվում են մարդկանց իրենց սեփական բարեկեցությունը բարելավելու համար, դրա դիմաց պահանջում եք կոնկրետ քաղաքական դիրքորոշում, որը մենք համարում ենք հակազգային, եւ երկրորդը դուք տալիս եք գումարներ, որոնց արդյունքում կատարվում են այնպիսի գործողություններ, որոնց միջոցով կատարվում են այնպիսի քայլեր, որոնք վնասում են Հայաստանի պետականությունը։ Կրկնում եմ, դա ոչ միայն քաղաքական գնահատական է, քաղաքական գործ չի, հա, դա նաեւ մեր երկրի պետական անվտանգության թիվ 1 պաշտոնյայի կարծիք է։ Հիմա դուք ընկել եք այդ պաշտոնյանը եք ուզում, այսպես Վանեսյանին եք ուզում հետապնդեք, ուզում եք բոլորին հետապնդեք, ուզում եք բոլորին ուրեմն մի անուն կպցնեք, ծիծաղելի է, հասկանում եք, ծիծաղելի է։ Պես որ կարծում եմ իրենց նպատակին չհասան, ապացույցները կան, այդ ապացույցները արդեն իսկ դատարանում են, Իհարկե Հայաստանում ամեն ինչն է արդեն սորոսականացված, եւ այսօր դատարանները, դատավորները տեսնում ենք ինչ են անում, տեսնում ենք այդ դատավորների գլխին, հա, մնումա որ արդեն ինքնասպանության հասցնեն, մնացած արդեն ամեն ինչ արել, ինչ հնարավոր էր արել են։ Հիմա այդ դատավորներին է կարելի հասկանալ, իհարկե ես չեմ հավատում որ Հայաստանում կարող լինել արդարադատություն, հա, բայց բոլոր դեպքերում այս գործը նաեւ եթե հանկարծ Հայաստանի շրջանակներում էլ ուրեմն չավարտվի, մենք իհարկե կշարունակենք։ Բոլոր դեպքերում նորից եմ ասում, փաստաթղթերը կան, բոլոր հետաքրքրվողները կարող են դրան այդ փաստաթղթերին ծանոթանալ, ով է հրավիրել ինձ 20 տարի առաջ այդ ուրեմն կոնֆերանսին, ով է գրել, որ կֆինանսավորի իմ ծախսերը, եւ որ կազմակերպության միջոցով, այսինքն ազգային ժողովի միջոցով եմ ես ստացել այդ հրավերը եւ այն ժողովի գործողում եմ, գնացել եմ այդ միջոցառումը։ Պարոն Բաբուխանյան, ձեզ թերևս ուղված ամենամեծ մեղադրանքը այն է, թե ինչու չեք փակել Սորոսի հիմնադրամը այն ժամանակերպ իշխանություն եք, թեպետ որքան ես գոնե ինձ եմ հիշում, դուք ձեր քաղաքական գործունեության ընթացքում մշտապես բարձրաձայնում էիք Սորոսի հիմնադրամը փակելու մասին։ Ինչ կասեք այս մասին, եւ երկրորդ ինչու չկարողացաք փակել Սորոսի հիմնադրամը։ Եթեք ինչ, նախ եւ առաջ երևի փակողը, այսպես ասած, ես չեմ, եթե ես լինեի Հայաստանի մենապետը, չգիտեմ, դիկտատորը, ինձ հարց տայեք ինչի չես փակել, դե երևի իմաստ կունենար։ Բայց այն անձը, որ այսօր զբաղեցնում է վարչապետի աթոռը, երևի ինքը իրան պատկերացնում է դիկտատոր, հա, եւ իրեն թվում է, որ այդ ժամանակ ուրեմն բոլորը կարող են լինել դիկտատոր, եւ ազգային ժողովի այս падգամավոր կարող է լինել դիկտատոր։ Հա, եւ ես պետք է այսպես ասած փակի։ Ну, մի փոքր տարօրինակ մոտեցում է հարցին։ Բոլոր դեպքերում նախ եւ առաջ ասեմ, որ այո, ես անձամբ որպես պատգամավոր, որպես մեր կուսակցության, ՍԻՄ կուսակցության միակ ներկայացուցիչը ազգային ժողովում, բազմիցս բարձրացրել եմ այդ հարցը, որ Սորոսի հիմնադրամը եւ նմանատիպ գրանտակեր, գրանտացից կազմակերպությունները, դրանք ուրեմն կատարում են շատ բացական դերակատարություն։ Ավելին, իմ ելույթներից մեկում, եւ ես կխնդրեի ձեզ այդ ելույթը ազգային ժողովի արխիվից հանել եւ ուրեմն կցել այս հաղորդմանը, իմ ելույթներից մեկում ես հենց Նիկոլ Փաշինյանին առաջարկեցի համատեղ նախաձեռնությամբ հանդես գալ, որը ուղված կլներ այդ հիմնադրամի գործնեության արգելմանը Հայաստանի Հանրապետությունում։ Բնականաբար Նիկոլ Փաշինյան այդպիսի առաջարկից շատ արագ ուրեմն կարողացավ տարանջատվել եւ ուրեմն չմիացավ այդ նախաձեռնությանը։ Ինչու այդպիսի նախաձեռնությանը չմիացան հանրապետականները, հարց է ցակում։ Կարծում եմ, որ հանրապետականի օրոք ժողովրդավարությունը մեզ մոտ չափից ավելին էր։
Այսինքն, գիտեք ինչ, եթե դու տեսնում ես, որ կա կազմակերպություն, որը որ վնասում է քո գործունեության, ազգային պետություն կառուցելու գործունեությանը, պետք է ինչ-որ միջոցներ ձեռնարկել։ Հանրապետականի պարագայում մոտեցումը մեկ այլ էր, որ պետք է լինի լրիվ ժողովրդավարություն այն աստիճանի, որ անգամ այն կազմակերպությունը, որը որ ակնհայտորեն վնասում է ազգային պետականության կառուցմանը և ինքնիշխանությանը երկրի, խայքայում ինքնիշխանությունը, այնուամենայնիվ անգամ դրանք, անգամ ինչ-որ աղամբներ, անգամ ինչ-որ այդպիսի սորոսականներ, ինչ-որ այլ տիպի հասարակական կազմակերպություն, որոնք ֆինանսավորվում են և պատվերներ են ստանում արտասահմանից, չգիտեմ, և այլ, հա, դրանք բոլորը պետք է անպայման ունենան իրենց տեղը հասարակությունում և ազատորեն գործեն։ Այլ բան է, որ նրանք չպետք է ունենան իշխանական լծակներ, այսա շատ կարևոր է։ Այն ժամանակ, թեև նրանք հասարակական կարծիք էին, այդպես ասած, թունավորում, թեև նրանք ուրեմն ինչ-որ փորձում էին բողոքի ինչ-որ հորինված, շատ անգամ հորինված ուրեմն փաստերով բողոքի ակցիաներ սարքել և այլ, բայց նրանք չունեին իշխանական լծակներ, այսինքն նրանք չէին կարող ասել այդ ծրագրից, դպրոցական կամ բուհական ծրագրից հայ բառը հանեք, հնարավորությունները չունեին, ասում էին, պահանջում էին, բայց դրա հնարավորությունը չէին իրականացնելու։ Այսօր իրավիճակը էականորեն փոխվել է հենց դրանով, որ նրանք այսօր ասում են նույնը, բայց անում են, քանի որ դրանք ունեն արդեն այդ լծակները, ինչի մասին դուք եւ հարցեցիք, նրանք հասել են իշխանական լծակների։ Երբ որ գուցե մարդիկ, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ, չնայած մեզ մոտ կարծես թե 3 միլիոն մարդ կա, 3-ն էլ զբաղվում են քաղաքականությամբ, 3-ն էլ քաղաքականության, քաղաքագիտության պրոֆեսորներ են, բայց կան մարդիկ իսկապես, որոնք մասնագիտորեն են զբաղվում այդ հարցով, բոլորը հիշեն, որ մայիսի 1-ին 18 թվականին, երբ որ Փաշինյան Նիկոլը ամբյուրնից պատասխանում էր պատգամավորների հարցերին, ես հարց տվեցի. Արդյոք դուք, երբ որ գալիս եք լիբերալ գաղափարախոսությամբ, դուք չեք քանդելու մեր ազգային, հա, մեր ազգային արժեհամակարգը։ Եվ ասեցի, որ մենք ձեզ հետ միշտ եղել ենք գաղափարական հակառակորդներ։ Այսօր փաստ է, որ դա այդպես է, և այսօր, երբ որ դուք կպնում եք նրանց գաղափարախոսության, երբ որ ասում եք պրեմիաները կերան, կամազները նվեր ստացան, կաշարք ստացան, հա, վերջը և այլն, չգիտեմ, մարզպետները անգրագետ են, մինիստրները անբան են, ոնց հանգիստ է գնում, հա, հենց կպնում եք գաղափարախոսության, դա իրանց այն ուղնուցուցքն է, սորոսականությունը։ Հենց դրա պատճառով այսպիսի ալիք, այսպիսի վիրավորանքներ, այսպիսի հարցակումներ, հա, սա է փաստը, և մենք պետք է հասկանանք, որ ներկայիս իշխանությունը, այն իշխանությունը, որը եկել է հայի էությունը Հայաստանից դուրս մղելու համար։ Պարոն Ավուխանյան, մի հարցում Լարիսա Մինասյանն ու Նիկոլ Փաշինյանը համակարծիք չեն։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ տոկոսներ էր նույնիսկ բերում, որ նախկին իշխանությունների օրոք սորոսականները ինչպես են գործել։ Լարիսա Մինասյանը հակադարձում է, որ այն ժամանակ խոսել են բոլոր նախարարների հետ, փորձել են նախկին իշխանությունների ժամանակ էլ փոփոխություններ անել, բայց չի ստացվել։ Ինչպես այս բնութագրեք, հա, ինչու այս հարցում Նիկոլ Փաշինյանն ու Լարիսա Մինասյանը չեն կարողանում ընդհանուր եզրեր գտնել։ Ըստ էության ասվում է այն, ինչ որ նոր ասեցի ես, այն ժամանակ նույն սորոսականները, այսինքն Սորոսից այդպիսի ուրեմն դրամաշնոր, մեծ դրամաշնորներ ստացածները, որոնք ուղված էին հակազգային գործունեությանը, և այն մարդիկ, ովքեր կիսում էին կամ գոնե հրապարակային ձև էին անում, որ կիսում են սորոսական գաղափարները, այդ մարդիկ չէին կարող իրենց գործնության արդյունքում հասնել այն լծակների, որպեսզի այդ լծակներով սկսեն քայքայել ազգային էությունը։ Պետությունը պետք է ունենա էություն, եթե պետությունը էություն չունի, դա պետություն չի, դա օֆիս է, չգիտեմ ինչ է, սորոսականի ենթաբաժանմունք է, բան է, եթե էություն ունի, ազգային էություն ունի,
այսինքն ազգային արժե համակարգ ունի։ Այդ դեպքում ուրեմն դա վնաս է այն համաշխարհային կենտրոններին, որոնք փորձում են տիրել ամբողջ աշխարհը եւ ուրեմն կարգավորել իրենց գործերը աշխարհի ցանկացած կետում իրենց քիմքին համապատասխան։ Հետևաբար, այո, այն ժամանակ թեև նրանք ունեին գործելու ազատություն, ինչին ես էլի դեմ եմ։ Ես գտնում դա նախորդ իշխանությունների սխալն էր։ Այդ ազատությունը չպետք է տրվեր։ Բայց բոլոր դեպքերում այդ ազատությունը տրվել էր, բայց չկար հնարավորություն պետական լծակները, պետական իշխանության լծակները օգտագործել։ Այսօր այդ լծակները տրված են նրանց եւ նրանք ազատորեն, առանկաշկանդ դրանք օգտագործում են։ Ինչ է լինելու վաղը, եթե այսպես շարունակվի ըստ էության, այն որ այս իշխանությունները նաև ինչ որ առումով գերի են սորոսականների ձեռքում, այդպես էլ այդ հարցի պատասխանը, այսպես ասած, չհերքեց Նիկոլ Փաշինյանը։ Ինչ է լինելու վաղը, վաղը այսպես է, կամ եթե սա այս սորոսականների խրախճանքը շարունակվի, ապա վաղը վատագույն տարբերակում կկորցնենք պետականությունը։ Լավագույն տարբերակում ինչ որ մի պետականության նման բան կմնա, բայց դա չի լինի հայի պետականություն, հայի պետություն։ Դա ինչ որ ստանդարտ էլ, ինչ որ ստանդարտ տարբերակ կլինի, որը որ անվանել Հայաստանը անվանվելու ոչ թե էությամբ, այլ անվանվելու է աշխարհագրորեն։ Արդյոք կուզենան մեր հայրենակիցները ապրել այդպիսի պետության մեջ։ Խիստ կասկածում եմ։ Այդ դեպքում ինչպիսի էթնիկ կազմ կունենա այդ պետությունը, այդ այլ պետություն, այդ նոր Հայաստան կոչեցյալը։ Ինչպիսի էթնիկ կազմ կունենա։ Չէ՞ որ մենք արդեն այսօր տեսնում ենք, որ այստեղ գալիս են տարբեր ուրեմն մարդիկ եւ հասարակությունը անհանգստացած է։ Արդյոք դա չի բերի, ասենք, կրիմինալի աճին, արդյոք դա չի բերի էթնիկ փոփոխությունների աճին։ Ի վերջո մենք հիշում ենք, որ ասենք 100 տարի առաջ մենք սկսեցինք, կամ 102 տարի առաջ մենք սկսեցինք կամաց-կամաց ստեղծել պետությունը, եւ այս հետագայում ուրեմն տարի, տասնամյակ առ տասնամյակ մենք ստեղծում ենք պետականություն, ստեղծում ենք պետություն, առաջին հանրապետություն, երկրորդ հանրապետություն, երրորդ հանրապետություն։ Հիմա ի՞նչ է լինելու, եթե այսպես շարունակվի։ Ես չեմ խոսում տնտեսական ցուցանիշների մասին, որոնք նույնպես սարսափելի են։ Ես չեմ խոսում սոցիալական վիճակի մասին մարդկանց, որը ահավոր է։ Ես խոսում եմ ազգային հարցերի մասին, ես խոսում եմ արտագաղթի մասին, ես խոսում եմ կրթության մասին, հայկական մշակույթի մասին, հայկական ֆիլմերի մասին, հա, համեմատեք սովետական Հայաստանի, այսինքն երկրորդ հայկական հանրապետության ֆիլմերը եւ այսօր նկարահանվող այդ խայտառակ մելա, չգիտեմ ինչը եւ այլն, հա, դե համեմատեք։ Հիմա որտեղ է ավելի շատ հայկականությունը, որտեղ է ավելի շատ։ Հետևաբար, եթե այդպես շարունակվի, մենք ունենանք շատ տխուր, շատ ծանր եւ անդառնալի կորուստներ։ Եվ այն, ինչ որ մնացել է այս դարերի հազարամյակների արդյունքում մեր ժողովրդի պայքարի համար, ուրեմն կրկրվի, ուրեմն այդ մեծ զոհողությունների արդյունքում, այն, ինչ որ մեզ հաջողվել է փրկել, այս մի փոքր հողակտորը, եւ որի վրա մենք կարողացանք ստեղծել պետականություն, հայկական պետականություն, այդ դա մենք կարող ենք կորցնել, դա կարող ենք կորցնել։ Եվ ավելի լավ է, որ իհարկե այդպիսի բան տեղի չունենա, դրա համար այն մարդիկ, ովքեր զավթել են իշխանությունը, պետք է հեռանան, պետք է օրինական իշխանություն ձևավորվի։ Եվ տեսեք, Լարիսա Մինասյանը այսօր խոսում է քաղաքական կատեգորիաներով, ռևանշ, հների ռևանշ, չգիտեմ ինչ եւ այլ։ Այսինքն, դեքին, եթե դուք հասարակական կազմակերպություն եք, չգիտեմ, ինստիտուտ եք եւ այլն, հա դուք Հայաստանի ներքին քաղաքական հարցերի մեջ ինչի եք մտնում։ Ո՞վ է ձեզ թույլ տվել,
որ դուք ձեր սորոսական կոշիկներով մտնեք Հայաստանի ներքին քաղաքական դաշտ։ Եվ այդտեղ որոշեք, ռևանշ կլինի, ռևանշ չի լինի, որ քաղաքական ուժն է ռևանշ ուզում, որը չի ուզում։ Խոսքը ռևանշի մասին չի։ Խոսքը Հայաստանում օրինական իշխանություններ ձևավորելու մեջ է։ Այսօր օրինական իշխանություն միայն սահմանադրական դատարանն է, որ օրինական է ձևավորվել։ Մեկը կա անունը դրել են նախագահ, հա, դա էլ օրինական։ Բայց լավ կլինի, որ մարդը հիշի, որ ինքն երկրի նախագահ է, ինչ-որ վերադառնա այդ իր անընդհատ մեջ այցելություններից, վերջը վերադառնա ըստ իր պաշտոնին, մի հատ տեսնենք վերջը ինչ է ասում, ձեն հանի, միասին լավ է, վատ է, ինչ է մտածում։ Մի խոսքով, այլ իշխանություններ, այսինքն գործադիր իշխանությունը, կառավարությունը եւ ազգային ժողովը, դա զավթած են, օկուպացված են, յուրացված են, դա իհարկե շատ ծանր հանցագործություն է, եւ այդտեղ գտնվող մարդիկ շատ լավ հասկանում են, որ գալու է օրը, ոչ մի իշխանություն հավերժ չէ, ոչ մի իշխանություն այս մարդկության պատմության մեջ հավերժ չի եղել։ Դուք զգուշացնում էիք տարիներով, որ սորոսականների նման վտանգների մասին եւ այլն եւ այլն։ Այսօր արդեն մարդիկ սկսել են, արդեն առողջ կոնե զանգվածը սկսել է պայքարել նույն այդ ամենի դեմ։ Արդյոք այն ժամանակ, եթե միանային ձեզ, եթե ձեր զգուշացրածներին հետևեին, չէին կունենային ինչ այսօր ունենք։ Գիտեք, եկեք, այսպես ասած, եթեներով չառաջնորդվենք։ Եղավ այն, ինչ որ եղավ, մենք կարողացանք, ճիշտ է, այո, տարիների ընթացքում բացատրել մարդկանց, որ ինչումն է այդ գաղափարախոսության վտանգը, գաղափարախոսության վտանգը ինչումն է։ Կարծում եմ, այսօր արդեն կա հասարակական գիտակցություն։ Ցավոք սրտի այդ հասարակական գիտակցությունը չկար ընդամենը, ինչ ասեմ, 2 տարի առաջ։ Եվ պոպուլիստները, պարապ խոսացողները, ուրեմն դատարկ խոստումներ տվողները կարողացան վերցնել իրենց ձեռքը հասարակական զարգացման վեկտորը։ Կարծում եմ, որ այսօր այո, այդ շղարշը, այդ վտանգավոր, այդ ծխածածկույթը արդեն մաքրվել է, մարդիկ պարզ հասկանում են, ինչ է կատարվում, ուր է գնում եւ այլն։ Եվ սա իհարկե հասկանում են նաեւ նրանք, ովքեր ապօրինաբար յուրացրել են իշխանությունը եւ նրանց տերերը։ Հենց հետ է, այդտեղ է պատճառը, որ ձեր հարցը եւ իմ անձը այդքան ծանր, ուրեմն հոգեվական տառապանքներ են պատճառում նրանց։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։Սիրում ենք այս գարեջուրը։